Ողջույն, հարգելի հեռուստադիտող, Կենտրոն հեռուստաընկերության եթերում «Էրգրի համը» հաղորդաշարն է։ Այսօր քայլելու ենք Սասունի արմատների հետքերով։ Հարգելի հեռուստադիտող, այսօրվա իմ հյուրը Ակունք ազգագրական համույթի մեներգչուհի Արեգ Միքայելյանն է։ Ողջույն, տիկին Արեգ։ Բարև, Վահե ջան։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ։ Տիկին Արեգ, մենք այսօր քայլելու ենք ձեր արմատների հետքերով։ Ո՞ւր են տանում ձեր արմատների հետքերը։ Իմ արմատները գնում են Արևմտյան Հայաստան, Սասուն։ Ես երկու կողմից Սասունցու թոռ եմ, այո, եւ հայրական, եւ մայրական։ Ամենայուրահատուկ արմատները, ես էլ եմ սասունցի, դրա համար եմ ասում, յուրահատուկ սասունցի լինելն է, որովհետև դա ոչ միայն ուղղակի արմատներով սասունցի լինել է, այլ դա պատասխանատվություն և պարտականություն է իր մեջ կրում, ազգայինը պահպանելու, ազգայինը հանրահռչակելու, այն ինչ որ դուք եք անում երկար տարիներ։ Ես ինչ ծնվել եմ, ձեզ այդ ձև եմ հիշում, բեմին ազգային երգելուց։ Չէ, դե ես եմ տարիքով փոքր, դուք երբեք չեք փոխվում, նույնն եք, ինչպես ես տեսել եմ ձեզ։ Տիկին Արեգ, այսօր պատրաստելու ենք շատ հետաքրքիր մի հացի տեսակ, որովհետև Սասունում հացի տեսակները բավական շատ են։ Իրենք միջուկով փոխվելով մեկ այլ նոր հաց ենք ստանում և դրանցից է օրինակ սոխուկով հացը, հա, որը շատ տարածված տարբերակ է, դա սովորական սոխը չէ, դաշտային են սոխի, այո, շատ սուր հոտ է, ավելի շատ սխտորի և սոխի համադրություն է։ Ունենք նաև խորիզով հաց, որը որ գաթա չի այս պարագայում, այո, հացի խմորի մեջ թոնդրում կախված շատ յուրահատուկ տնական յուղով տարբերակ իհարկե, դա անմահական մի թխուկ է, այսպես ասեմ, և այսօր մենք պատրաստելու ենք հաց, որի միջուկը լինելու է հորած պանիր։ Պանրով հաց ենք պատրաստելու, դրա համար մեզ անհրաժեշտ բաղադրիչներն են խմոր, հացի խմոր է սովորական, թթխմորիչով շաղախված, ունենք այստեղ ալյուր, ջուր, գոլ տարբերակում, որպեսզի ինքը հասունանա։ Մոտավորապես պետք է շաղախել երեկոյան, մինչև առավոտյան արդեն պատրաստել։ Միջուկի համար մեզ անհրաժեշտ է հորած պանիր, այս դեպքում մեզ մոտ հորած պանիրը ուրցով է, որը էլ ավելի հետաքրքիր է, շատ ավելի լավ համ է տալու, հաստատ։ Ունենք այստեղ կաթնաշոր և կողքը ունենք հալվող ցանկացած պանիր։ Իհարկե, մեզ փաստ է, որ հալվող այս պանիրի տեսակը Սասունում պարզ է չէին օգտագործի։ Կարող եք փոխարինել ուրիշ պանիրով, օրինակ կարող է լինել չեչիլ պանիրը, հա, թել պանիրի մասն է խոսքը, ցանկացած պանիր։ Ուղղակի այս դեպքում նախընտրությունը տվել ենք նաև այս պանրին, ժամանակակից մի փոքր մոտեցում տալով, և իհարկե կանաչ սոխ։ Այնտեղ ունենք համեմունքներից մի փոքր կարմիր պղպեղ և սև պղպեղ։ Վրան կավելացնենք կանեփի սերմեր և ձիթայուղով մի փոքր կպատենք, որպեսզի հացը կարմրի։ Այո, շատ լավ է։ Ահա, այսքանը։ Ես առաջարկում եմ ընդմիջել, հետո անցնել մեր բուն խոսակցությանը և գործողությանը։ Սիրով, Վահե ջան։ Հարգելի հեռուստադիտող, մենք վերադարձանք և այս պահին կանցնենք մեր բուն աշխատանքին, պատրաստման գործընթացին և իհարկե տիկին Արեգի հետ կխոսենք իր անցած ճանապարհից։ Տիկին Արեգ, ձեր մանկության համին եմ ուզում անդրադառնալ։ Ո՞րն էր ձեր մանկության համը։ Վահե ջան, մանկությունը շատ լավ է անցել, որովհետև բոլոր արձակուրդներին գյուղում ենք եղել։ Ամենայուրահատուկ Այո, հրաշք, հրաշք, անհամբեր սպասել ենք։ Իսկ ո՞ր գյուղն էր։ Զովասար, հայրական և մայրական ծնողներս, տատիկ պապիկներս այնտեղ էին ապրում, հարևաններ էին։ Ամբողջ ամառ և շաբաթը գոնե մեկ անգամ մենք այնտեղ ենք եղել ու տպավորություններս շատ-շատ լավ են։ Ունեի հրաշք տատիկ պապիկներ, որոնք ամբողջովին Սասունի բան ու բառով հագեցած, մեզ էլ այդպես մեծացնում էին։ Իհարկե իմ ծնողները նույնպես, բայց գյուղում դա շատ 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 դրական, այո, մշակույթը կրող։ Տատս հագնում էր Սասունի տարազ, լաչակով էր, ամեն առավոտ աղոթրանին անպայման աղոթում էր լուսաբացին ու ինքը արևի հետ վեր էր կենում։ Եվ ես հիշում եմ, որ սկզբնական շրջանում իմ տատը ամեն օր էր հաց թխում։ Եվ այսինքն ամեն օր թոնիր էիք։ Ամեն օր թոնիր։ Դուք գիտեք, որ Սասունում հացը չեն չորացրել պահելու։ Այո, երկար չեն պահել։ Այո, Դրա պատճառներից մեկը ես հիմա կփաստեմ ինչն է, որովհետև գլգիլով էին պատրաստում եւ գլգիլը ուներ հատկություն, որ հաջորդ օրը հնանում էր շատ շուտ։ Եվ դրա համար ամեն օր թխում էին։ Իհարկե ցորեն եւս կար, բայց մենք ունեինք մշակաբույս գլգիլ եւ արջերն էլ հաճախ այցի էին գալիս, որովհետև գլգիլի սերմեր սիրում էին ուտել ու միշտ սասունցիները պայքարի մեջ էին արջերի հետ։ Այդպես ամեն իմ պապը սիրում էր, այդպես էր տատը սովորեցրել, ամեն օր հաց էր թխում, բայց հաց թխելու ընթացքում, երբ որ արդեն թոնիրը վառ էր, անպայման որոշ բաներ թխվում էր։ Ուրեմն բիշի էինք անում։ Ես շատ լավ եմ հիշում։ Հացի խմորը ձեթի մեջ շաքարավազով։ Այո, հերթով շարում էին իրար վրա, մենք երեխաներով հերթ էինք կանգնում, որպեսզի այդ բաժաներ մեզ։ Անշուշտ հետո թխում էր կլոջ, բաղարջը, հա։ Ճմուռ։ Այո, դե ճմուռը, իսկ վերջում շատ հաճախ քրջիկ էր դնում պուտուկով, կավե պուտուկով դնում էր թոնրի մեջ։ Դա անմահական մի բան էր։ Եվ մեկ էլ գիտեք ինչ եմ հիշում, որ ուղղակի ամեն հիշելուց երանելություն եմ ապրում։ Այն ժամանակ գիտեք, կաթը երբ որ զտում էին, մանը, այսպես ասած, ջրիկ սմետանը, պապս ուներ այդ գործիքը, որ փայտի վրա ամրացրած էր, ինքը սկսում էր, այդ ձայնը ականջիս մեջ է, այդ զտիչը սկսում էր այսպես, հետո արագանալ ու որ մի կողմից պետք է մանը, այո, և մյուսը թթվասերն էր։ Էլի ինչպես միշտ երեխաները հերթ էին կանգնում, որ եղբորս բան, ոչ, փոքրիկ այսպես ափսեներ ունեինք, ափսեները պահած ես էլ որպես ոչ, ասենք, տան թոռ, առաջն էի կանգնում, հետո ես ամենափոքրն էի, ասեմ, թոռներից, այդպես այդ մանը, այդպես վերցնում էինք, թոնիրը արդեն սառ էր լինում։ Թոնիրի մեջ նստում կախում էինք ոտերը, այդ թոնրի վրայի կափարիչը դնում էին, նոր թխած այդ բոքոնը մեջտեղն էր դնում տատս, ու մենք երեխաներով այդ ջրիկ սմետանը ուտում էինք։ Այնպիսի մի գերագույն հաճույք էր դա, դուք չեք պատկերացնի, դա ինչ էր։ Այո, դա իմ մտքից այսքան տարիների վեր չի անցնում։ Փորձել եք կրկնել։ Որտեղ։ Տարիներ հետո հորաքրոջը 10 տարի առաջ երևի կարելի էր կրկնել։ Գուցե, երբ որ ավելի մեծ էինք, տատս, պապս արդեն երկու տատ պապերս արդեն չկային, գյուղում հորաքույրներ ունեի, երբեմն որ գյուղ էինք մտնում, հացի հոտն էի զգում։ Կամաց-կամաց այդ գործիքը դուրս եկավ, մի ուրիշ բան մտավ, բան արդեն չէ։ Մեկ էլ հիշում եմ, որ այդ թարմ պանիրն էին անում ու այդ պտույտը, այո, եւ ես մինչեւ հիմա էլ խելագարվում եմ այդ Ալանի պանիրի, այո, դա։ Մեկ էլ գիտես ինչը չեմ մոռանում, չորթանը։ Երբ որ անում, չորացնում էին, հետո մայրս էլ էր շատ, մենք շատ ավանդապահ ընտանիք ենք եղել, մեր ազգային ճաշերը շատ-շատ ենք օգտագործել։ Մայրս դնում էր գոլ ջրով, սկսում էր ինքը հարել, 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 հետո այդ սռնածավարը եփում էին։ Թանով ճաշ էիք եփում։ Չոր թանով այդ ճաշը։ Իհարկե ես յուղով չէի ուտում, յուղ սխտոր, յուղակեր չեմ եղել միշտ, բայց դա խաշի նման, խաշին հավասար արարողակարգ էր։ Իմ ծնողներն էլ էին շատ սիրում, եղբայրներս։ Այն ճաշերը թելադրեցիք, որոնք որ ես իմ մանկության ընթացքում հասցրել եմ ուտել։ Չնայած մեր տարիքային տարբերությանը, բայց ես այն սերունդն եմ, որ հասցրել է տեսնել այդ հաց թխելը, այդ թանով, մինչև հիմա մեր ընտանիքում թանով ճաշը պատրաստում է մայրս, մենք ուտում ենք, այնպես որ մեր տանից եւս այդ ավանդական սովորությունը եւ ճաշատեսակները դուրս չեն եկել։ Գիտեք, հարսներս էլ սովորել են մամայիցս բան, երբեմն անում են այդ ավանդական, հա, այնպես որ մենք այդ ավանդույթը չենք կորցրել։ Շատ լավ է, որովհետեւ ընտանիքի կայունության եւ պահպանման գաղափարներից մեկը ազգայինի պահպանումն է։ Դա իր մեջ հավաքական կերպարի ներկայացում է եւ խոհանոցը այն համն ու հոտն է հայ ընտանիքի, որը պետք է պահպանել։ Ես առաջարկում եմ եւ աշխատենք եւ զրուցենք։ Ես կփոխանցեմ ձեզ տիկին Արեգ, պանիրը դուք այդտեղ քերիչով կանցկացնեք, ես այստեղ կտրատեմ սոխը։ Տիկին Արեգ, ես ուզում եմ անդրադառնալ ձեր մասնագիտությանը։ Դուք Ակունք ազգագրական համույթում բավական երկար տարիներ է մեներգչուհի եք։ Եվ ես շատ հաճախ հենց 79 թվից, այո։ Չէ, ստեղծման, չէ, ստեղծել ենք Մարո Մուրադյանը, այո, 74 թվին Լեզվի ինստիտուտում։ Ես դե եղել եմ 14 տարեկան։ Ես 79 թվին, երբ որ ուսանող եմ դարձել, սեպտեմբերից արդեն հաճախել եմ ու այդպես գրանցվել եք այդտեղ։ Այո, այո, սկզբից Լուսաշխի տանն էինք, այդպիսի հիմնարկություն կար, հետո 81 թվականից։ Իսկ ուսանող ժամանակ ինչ ֆակուլտետում եք սովորել։ Դասական վոկալի բաժին եմ ավարտել, այո։ Կոնսերվատորիան։ Ոչ, Առնո Բաբաջանյանի անվան երաժշտամանկավարժական ուսումնարան, հետո երկրորդ մասնագիտությունս արդեն երաժշտական չէր, արդեն Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական ինստիտուտ ընդունվեցի։ Ինձ նոր բաժին էր բացվել շատ հետաքրքիր մի օլիգոֆրենո մանկավարժություն եւ լոգոպեդություն, այո, այո, հատուկ երեխաների հետ աշխատելու, ես իմ երկրորդ մասնագիտությունն եմ։ Բայց աշխատել եք։ Աշխատել եմ մի քանի տարի դպրոցում, այսպես ասած զուգահեռ երգելու։ Ձեր մասնագիտական գործունեության ընթացքում բոլորը ձեզ հիշում են Կտրիճ Դավոյով եւ հիշում են մեկ էլ Անդրանիկ Զորավարի հայտնի Արի Զորավար երգով։ Այս երկու երգը ձեր անձնական կյանքի, այսպես ասած, երգերից է։ Ես այդպես եմ համարում, չգիտեմ ինչու, որովհետեւ միշտ ես հենց Արեգ Միքայելյան անունը լսում եմ հեռուստաընկերություններով, ես պատկերացնում եմ, որ այդ երկու երգից մեկն եք երգելու։ Չէ, իրականում այդ Արի Զորավարի երգը շատ հետո է եղել, երբ որ բերեցին Անդրանիկին Եռաբլուր, այո, վերահողարկավորելու, այդ ժամանակ ենք արել, այդ տեսագրությունը այդտեղից։ Իսկ երգի հեղինակը ո՞վ է։ Գուսան Հայկազունն է։ Այո, Գուսան Հայկազունն է։ Իսկ Կտրիճ Դավոն, այո, ճիշտ եք ասում։ Մենք Մոսկվա էինք գնացել 82 թվականին այն կլոր պլաստինկաները, հա, կար անելու եւ ցավոք սրտի չվերջացրեցինք, որտեվ Բրեժնևը մահացավ եւ արգելեցին։ Դե ասում մի կողմից լավ էր, մի կողմից վատ այդ դեպքում։ Հա, եւ մենք որպեսի հյուրանոցում պարապ չմնանք, Մարոն այս երգը բեմադրեց, այնտեղ բեմադրեցինք ու եկանք, ձայնագրեցինք, տեսագրեցինք ինքը եւ 2 տարի տարվա լավագույն երգ անվանակարգին արժանացել։ Այո, այո, այդպես ու մինչեւ հիմա ինքը ոնց որ թե չի Չէ, երբեք չի զիջում, իր դիրքերը չի զիջում, դա այն երգերից է, որ իր դիրքերը երբեք չի զիջում։ Այո, եւ այդպես։ Ակունքում դուք արդեն քանի տարի է որ Սա լրիվ եմ անում։ Այո։ Ակունքում քանի տարի է որ դուք երգում եք։ Դե 79 թվից հաշվի, այ 45 տարի։ Հա, բավական երկար է։ Ակունքը ձեզ համար ինչ է։ Ակունքը ինձ համար մի ամբողջ կյանք է, ապրելաձև է, ուտելաձև է, քայլելաձև է, առօրյա է, մշտական է։ Ձեր ամեն օրը սկսում է ակունքով։ Այո, այո, այդպես ասենք, իսկապես սկսում է ակունքով, որտեվ իմ ամբողջ բանական կյանքը ակունքում է անցել, ազգային երգու պարի հետ է անցել, ազգային երգը պահելու, պահպանելու հետ է անցել, փոխանցելու հետ է անցել։ Այդպես, որտեվ մեծ առաքելություն ենք ունեցել, Մարոն այդ ամենը արել է, որպեսզի մեր այս հսկա ժառանգությունը չկորի։ Եվ մեզ պատգամ է արել, որ մենք այդ երգը, պարը չձևափոխենք եւ փոխենք, տեղափոխենք ջահելներին, որպեսզի սերնդե սերունդ անցնի։ Սերնդափոխության ընթացքում այսինքն ձևափոխություններ չլինի, բնօրինակ աղբյուրագիտական հենքով այդ ամեն ինչը։ Ակունքի առաքելությունը դա է եղել։ Ու հենց բառն էլ թելադրում է ակունք։ որտեղից սկիզբ է առնում այդ երաժշտությունը, երգը։ Եվ Հայրիկ Մուրադյանի ու Մարո Մուրադյանի ջանքերը բավական մեծ են ակունքի ձևավորման եւ անգնահատելի, այո, որովհետեւ մի ամբողջ Վան, Վասպուրականի եւ այլ շրջանների երգարվեստին պատկանող բացառիկ նմուշներ պահպանվել են։ Այո, երևի այդպիսի շրջան ամբողջ մեծ Հայաստանի արևելյան արևմտյան չկա, որ ակունքը չի անդրադարձել եւ իր երկացանկում էլ ունի բոլոր, կարելի ասել համարյա բոլոր շրջանների երգերը, պարերը, ծեսերը եւ գիտեք ինչն է լավ, արդեն 16 թվականից երբ որ մեր, դե գիտեք, Մարոն Վաղամեռիկ է, դրանից հետո Հարություն Փանոսյանն է եղել, հետո մեր խմբի Սարգիս Ալավերդյան, 16 թվականից երբ որ ակունքը նորից վերականգնեց իր պետական կարգավիճակը, մենք հրավիրեցինք կոմպոզիտոր կոմիտասագետ Արթուր Շահնազարյանին, որը հսկայածավալ գործ է անում ակունքի համար։ Նա Կոմիտասի գրառած եւ իր աշակերտների գրառած երգերը, ծեսերը փոխանցում է մեզ շուրջ 100-150։ Այո։ Այո, որը Ձեր համերգաշարերի մեծամասնությունը ունի հատուկ բաժիններ, այսինքն հարսանեկան բաժին, աշխատանքային երգեր, հացի երգեր, օրորոցայիններ, հացի, հայրենասիրական, այո, բոլոր։ Տիկին Արեգ, ձեր ամենասիրած երգը ակունքի երգացանկում ո՞րն է։ Կտրիճ Դավոն եկեք դնենք մի կողմ, որտեղ գիտեմ, որ Կտրիճ Դավոն շատ եք սիրում։ Գիտեք, Կտրիճ Դավոն ուղղակի այդպես կատակային մի սիմվոլ է։ Ես, գիտեք, եկեք չզանազանեմ, ես ակունքի ընդհանրապես մեր ազգային երգերը մաքուր երգերը շատ-շատ եմ սիրում եւ ինձ համար շատ հարազատ են ու ինչ ասեմ, կյանքի ճանապարհ անցնելուց միշտ դրանք ինձ ուղեկցել են, բայց հատուկ վերաբերմունք ունեմ օրորոցայինների նկատմամբ, չգիտեմ, երևի փոքր ժամանակ տատս երբ որ երգում էր, ասենք, այդպես էլ ա եղել գյուղում, որ շատ էի մնում, բոլորն եմ շատ սիրում, բայց օրորոցայինները հատկապես։ Ես կխնդրեմ, որ վերջում դուք Սասունի գոնե ռուրին կատարեք այսօր, մի փոքրիկ հատված։ Փորձեմ, ինչքան հնարավոր։ Ուրեմն մենք դա վերջում կանդրադառնանք երգին, երբ որ արդեն պատրաստ կլինի մատուցելուց, հենց մատուցել ենք օրորոցայինի, այսպես ասած, երանգների տակ։ Միջուկը մենք պատրաստեցինք, տիկին Արեգ, ավելացնենք նաև ձեր քերված պանիրը։ Այստեղ ես ավելացրել եմ, հարգելի հեռուստադիտող, կաթնաշոր, ունենք հորած պանիր, կտրատած սոխ, համեմունքներից աղ, սև պղպեղ եւ կարմիր պղպեղ, եւ իհարկե այսքանը խառնում ենք միասին ու տեղափոխել ենք հետո հացի խմորի մեջ։ Ես առաջարկում եմ ընդմիջել, մինչև որ կպատրաստենք ամբողջապես միջուկը եւ խմորը կբացենք, կվերադառնանք, երբ արդեն հացի խմորը բացված կլինի։ Վահե ջան, ես ավանդաբար մեր մեծերի նման, հա, Այո, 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 ասում եմ, ձեռքի էներգիան պետք է տեղափոխել հացի խմորի ներս։ Մի փոքր այսպես քիչ կտարածենք ամեն դեպքում, հետո վրա ենք բերելու նաև խմորը, եւ մեր համեղ հացը հետո հասկանալու ենք, թե ինչ ենք պատրաստել, որովհետեւ պատկերացնում եք, չէ, համը ինչ է լինելու։ Պատկերացնում եմ ու երանելության մեջ եմ, հիշելու եմ իմ տատ-պապերի ձեռքի համը, Վահե ջան։ Այդ շատ-շատ կարևոր է, ահա։ Ահա, հարգելի հեռուստադիտող, մենք միջուկը լցրեցինք, հիմա ես իրեն խմորը արդեն կբերեմ դեպի կենտրոն, փակելով խմորի, այսպես ասած, զանգվածը ամբողջությամբ։ Հետո նորից կտափակացնեմ, որովհետև եթե չտափակացնենք, ինքը, հա, ուռելու է եւ հաստ է մնալու։ Պետք է լավ այսպես բացել ուղղակի, բայց պահելով իր հետ կլորությունը։ Վարպետորեն ես անում, Վահե ջան, ապրես դու։ Իմ ամենաշատ խմորի հետ աշխատել եմ սիրում, եթե անկեղծ։ Այո, մի փոքր ձիթայող կլցնեք այստեղ։ Իհարկե։ Այ, այս ձև, ձիթայողով պետք է պատել մակերեսը, որպեսզի հասցնի հացը շատ գեղեցիկ կարմրել, այո։ Ահա, ձիթայողը ես ավելացրեցի եւ հետո հրաշք, այո, ցանում ենք կանեփի սերմերը, որը յուրահատուկ է դառնում հատկապես բովելուց հետո հացի խմորի վրա։ Լավ ավելացրեք, որտեվ շատ համեղ է ստացվում։ Ես մի փոքր այսպես կնստացնեմ իրեն խմորի մեջ։ Ահա։ Եվ վերջ։ Հարգելի հեռուստադիտող, մենք արդեն պատրաստեցինք հացի խմորը, միջուկով եւ վրան էլ արդեն զարդարեցինք։ Կտեղափոխենք ջեռոցը, երբ որ արդեն կթխվի ու պատրաստ կլինի, կվերադառնանք։ Հարգելի հեռուստադիտող, մեր Սասունի հորած պանրով հացը արդեն պատրաստ է։ Աննկարագրելի բույր է այստեղ տարածվել եւ չքնաղ տեսք ունի ուղղակի։ Հրաշալի ես կասեի։ Տիկին Արեգ, մինչեւ որ ես կկտրեմ, դուք մի փոքրիկ հատված Սասունի օրոցայինից, ռուրիից կատարեք։ Իմ ամենասիրելի օրոցային է ի դեպ։ Շնորհակալ եմ, հա, ավելի համով կլինի։ Այո, ավելի համով կլինի։ Լավ, Վահե ջան, ինչ եղել։ Ռուրի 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 լաո ռուրի գենիմ տուրուրենաս ռուրի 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 լաո դու բզդիգիս պարով մեծնաս ռուրի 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 լաո ախարապու քամինքի օրորը ռուրի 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 լաո քողի աշխարհքի ձիձիդը ռուրի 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 լաո վիրու աստված քի հովենը ռուրի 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 լաո ռուրի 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 լաո ռուրի գենիմ տուրուրենաս ռուրի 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 լաո դու բզդիգիս շուտ մենձնաս ռուրի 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 լաո։ Շնորհակալ եմ շատ։ Տիկին Արեգ, ձեր ձայնը թող անսպառ լինի։ Այս հացը էլ ավելի սուրբ ու յուրահատուկ դարձավ։ Այնպես որ ես կարծում եմ, որ ազգային մշակույթը միշտ պետք է հանրահռչակել եւ խոսել դրա մասին անդադար, որովհետեւ սերունդները պետք է իմանան իրենց հզորության եւ պատմության մասին։ Վստահ եմ, ես էլ շնորհակալ եմ, որ հրավիրեցիր։ Քո հայրենանվեր գործը շատ կարևոր է, այդպես առաջ, միայն առաջ։ Շնորհակալ եմ, Վահե ջան, շատ հաճելի մթնոլորտ էր։ Հուսամ մեր հացն էլ շատ համով է լինելու։ Իհարկե, հիմա մենք կփորձենք, իհարկե հետո մենք կասենք դրա համի մասին։ Սասունցիների տանը միշտ հացը առատ է։ Հետևաբար այսօր Սասունի խոհանոցից այս յուրահատուկ հացատեսակը, որ թխեցինք տիկին Արեգի հետ, յուրահատուկ է իր նրբահամությամբ եւ նրբաբույրությամբ։ Այնպես որ պատրաստեք ազգայինը եւ պահպանեք ազգայինը։ Սասունի խոհանոցն էր, որը չի տարբերվում իր յուրահատկությամբ, բայց եւ տարբերվում է իր նրբահամությամբ։ Դե ինչ, ձեզ հետ էր Վահե Սեման, կհանդիպենք հաջորդ եթերին։ Հացն ու գինին տեր կենդանին։